Opriți! Mă tabălbuli bară. Desi? Mă tabălbuli bară. Opriți! Mi-a încamit lăsi. Mă-ta... E tărit scrisi? Mă-ta-bălbuli... Ce, nu-i năhânciuna? Bălis. Mă-ta-bălbuli bără... Mă-ta-bălbuli... Lăsi, alenjan, nu-i năhânciuna? Gideți, du iargă șat tagandavor ești heci, băiți, iepăr du... Երկա ժամանակ չես աշխատել, չէ, դու չես կարողանում երկչախմբին գալ։ Այն ունակությունը, որ դու ձեռք բերեցիր մեր աշխատանքի շնորհիվ, դու ես ընթացքում կորցրել ես, հա Բալես։ Հիմա մենք այնպես ենք անում, որ դա վերականգնենք։ Շատ արագ կվերականգնենք, Ալեն ջան։ Դու իմ տանող ձայնն ես։ Էդ հիշի։ Տանող ձայն ես դու, ոչ թե որևէ մեկի հույսին ես երկում, այլ ինքնուրույն և քո հետևից երեխեք ես տանում։ Այսինքն ես 100% համոզված եմ, որ դու կվերականգնվես շատ արագ։ Հիմա մեկ անգամ էլ լսի, Բալես։ Մա տաբելբուլի Եշքի։ Շատ լավ է, միայն մա տաբելբուլ նույն հնչյունն է, Բալա։ Մա տաբելբուլի բաղը, մա տաբելբուլ լսի ինձ, որ ֆրազն ես երկում, Բալես։ Մա տաբելբուլ այդքան է երկրի։ Բելբուլի հիմա հավասար երկենք։ Բելբուլի ապրես նորից։ Չէ, բելբուլի ապրես նորից։ Ամեն լսի, Բալես։ Հապուրի ջան մտաբելբուլի բաղը, լսի նորից, ինձ լսի։ Մտաբելբուլի բաղը, այդտեղից երկի։ Մտաբելբուլի բաղը։ Հիմա մեկ անգամ էլ արի հատիկ-հատիկ ճշտենք, դու գիտես, երգչախմբի մեջ մենք բոլոր հնչյունները պիտի մաքուր երգենք, չէ՞։ Դրա համար ես մեկ ամեն հնչյունի վրա աշխատում եմ։ Մտաբելբուլ Երկի այդքանը։ Շատ լավ, ուրեմն տես, նույն հնչյունն է, Բալա, այդքան է երկի, նայի ոնց է լինում, մտաբելբուլի բաղը, մտաբելբուլի բաղը, երկի Բալես։ Ապրես, տեսա ինչ լավ ստացվեց, ում երկրորդն էլ նույն երաժշտությամբ։ Փափուրի ջան երգեցի Անուշ տաղը Փափուրի ջան երգեցի Անուշ տաղը
ապրես։ Հիմա մեկ էլ մնում է արդեն բան, ասենք այդ երկտողերս բանի, չէ, արդեն տունը, առաջի տունը որն է։ Լուսնակը շողա գցել իմ քուր